Ես սկսեցի ստանալ ոչ միայն լիդեր, այսինքն հաճախորդներ։ Թվային այս միջավայրում անձնային բրենդն այլևս պարզապես ինքնաներկայացում չէ։ Այն կարող է դառնալ գործիք բիզնեսի և կարիերայի առաջխաղացման համար։ Աղբյուրներում կան աշխատանքային ֆայլեր, որտեղ ես առաջարկում եմ, որ միասին ինչ-որ առաջադրանք կատարենք, և դու ունես այդ ֆայլը, ֆայլից օգտվում ես, քո կերպարի վրա ես աշխատում, քո հաճախորդի վրա ես աշխատում, քո կոնտենտ պլանն ես կազմում։ Բայց ինչպես LinkedIn սոցիալական հարթակը վերածել բիզնեսում աշխատող գործիքի։ Այս հարցի պատասխանն է տալիս Գոռ Կարապետյանի նոր գիրքը։ Մասնավորապես LinkedIn-ը Հայաստանում պրոպագանդելու մասին ուղղված է հատուկ գործարարներին և բիզնես առաջնորդներին, որովհետև ավանդաբար ընկալվել է հարթակը որպես աշխատանքի տեղավորման հարթակ, բայց հարթակը շատ ավելին է։ Եվ իմ փորձը, մեր հաճախորդների փորձը, գլոբալ փորձը մեկտեղելով, ես ստեղծել եմ ուղեցույց հատուկ բիզնես առաջնորդների համար։ Ինչպես անձնային բրենդը վերածել բիզնես գործիքի և գեներացնել բիզնես արդյունքները, դրանք հաճախորդների, ելույթների, հրավերների, համագործակցության, ներդրումների, ինչի տեսքով որ կլինի LinkedIn-ի միջոցով։ Հաջողության թաքնված կողմը և պրոակտիվ առաջնորդը գրքերի հեղինակ Գոռ Կարապետյանի մասին խոսելիս Գրիգոր Մաչանենց Բաբախանյանը վստահ է՝ նոր գիրքը ևս մեծ հաջողություն է ունենալու։ Գոռ Կարապետյանի գրած ցանկացած գիրք ունի շատ ապրած հիմք։ Իսկ ապրած հիմքի վրա կառուցված շենքը կամ գիրքը ունենում է երկար կյանք և լինում է արդյունավետ և պիտանի հանրության համար։ Ծանոթ եմ նաև իր նախկին գրքերին, այսօր էլ արդեն մեզ ներկայանում են նոր գրքով, որ շատ կարևոր թեմա է, որտեղ LinkedIn-ը շատ լավ հարթակ է, բայց քչերն են կարողանում օգտվել։ Այնպիսով այն հմտությունները, որ այս գրքից ընթերցողը կվերցնի, օգտակար կլինի իր անձնական կայունությունը ամրացնելու, ստեղծելու, ամրացնելու և իր երջանկության շենքը կառուցելու համար։ Շնորհավորում եմ սիրելի Գոռին և ցանկանում նոր գրքեր, նոր հաջողություններ իրեն։ Գիրքը LinkedIn-ի օգտագործման մասին ուղեցույց է։ Այստեղ ներկայացված մեթոդներն ու սկզբունքները հիմնված են Գոռ Կարապետյանի ավելի քան 1150 խորհրդատվությունների և սեմինարների փորձի հիման վրա։ Հեղինակի ասելիքը փորձառությունից է ծնվել, նշում է նրա գործընկերը։ Ծանոթ լինելով Գոռ Կարապետյանին, թե որպես գործարար, որպես մենթոր, որպես հայ երիտասարդ, ոչ միայն որպես ինձ լավ ընկեր, վստահ կարող եմ ասել, որ Գոռը ասելիք ունի մեր երիտասարդությանը, մեր հասարակությանը։ Ծանոթ լինելով իր երկու գրքերին, իր գործունեությանը, վստահաբար այդ ասելիքը շատ ամուր հիմքերի վրա է, շատ փորձված ասելիք է, և նաև ինչ վերաբերում է այս գրքին, գիրքը դեռևս չեմ կարդացել, քանի որ այսօր է լույս տեսել, բայց ամեն դեպքում իմանալով իր ներդրումը LinkedIn-յան թեմայի մեջ, ինչպես է ինքը առաջ խաղացնում այս թեման, ինչպես է բոլոր տեղերը խոսում, ոգևորում, մոտիվացնում նաև գործարարներին մտնելու այս հարթակ, լինելու այս հարթակում, վստահ կարող եմ ասել, որ յուրաքանչյուր ընթերցողին հաստատ օգուտ կտա, ինչպես օգուտ տալիս է Գոռի յուրաքանչյուր գիրք, Գոռի յուրաքանչյուր ելույթ, Գոռի յուրաքանչյուր թրենինգ։ Գրքում տեղ գտած 101 թեմատիկ հարցերը համակարգված մոտեցում են առաջարկում քայլ առ քայլ կառուցելու LinkedIn ռազմավարություն։ Իսկ թե որն է լինելու ընթերցողի հաջորդ քայլը գիրքը կարդալուց հետո, ներկայացնում է հեղինակը։ Նա շատ զարմանալու է իր ցուցանիշների մասին, զարմանալու է բաց թողված հնարավորությունների մասին և շատ մոտիվացվելու է անմիջապես լծվել գործին, դրանցով զբաղվել։ Գրքի հիմնական սեգմենտն են բիզնես սեփականատերերը, բիզնես առաջնորդները, հիմնադիրները, անկախ նրանից ունեն թե չունեն։ Եթե ունեն, շատ ավելի լավ, չունեն, դա արդեն օր առաջ պետք է լուծել այդ հարցը։ Հեղինակն իր առաջին գիրքը նվիրել էր ծնողներին, երկրորդը՝ կնոջն ու երեխաներին։ Երրորդ գիրքը նվիրում է գործընկերոջը, որի հետ երկար ճանապարհ է անցել։ Նվիրում եմ մի մարդու, ում հետ կիսել եմ զրոյից սկսելու ռիսկը և մեկը ստեղծելու և պահպանելու պատասխանատվությունը։ Այս գիրքը նվիրում եմ գործընկերոջս, Targeting ընկերության համահիմնադիր Էմիլ Կրոյանին։ Սա անակնկալ էր Էմիլ Կրոյանի համար։ Իր զգացողություններով Արմալուրի հետ է կիսվում։ Էմոցիաները իրականում շատ բուռն էին, որտեղ իսկապես անակնկալ էր։ Ինչպես նշեցի, այնտեղ ներքևում բարձրանալուց առաջ Newmeg-ի գլխավոր տնօրենը Արտակ Ալեքսանյան ասեց՝ առաջի էջը կարդացել ես, ասեցի՝ չէ։ Դե մտածեցի, որ ինչ-որ տենց առանձնահատուկ միգուցե տենց մի ինչ-որ անուն ա շեշտադրվել, բայց ոչ նման ֆորմատով։ Չեմ թաքցնի, իհարկե շատ հաճելի անակնկալ էր, շատ հուզիչ անակնկալ էր։ Իսկապես մեծ ճանապարհ ենք անցել և շատ բարձր եմ գնահատում ընկերոջս այս քայլը։ Եթե դու ուզում ես բիզնեսում գրանցել հաջողություններ, ունենալ ձեռքբերումներ, ապա Գոռ Կարապետյանի LinkedIn գիրքը հենց քեզ համար է։ Շողեր Ղլիջյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։